Մի հատ ուղղակի գույնը տեսեք։ Պատվիրել եմ կոսմետիկա ու եկեք բացենք, տեսնենք ինչ է եկել։ Եկեք սկսենք այս ամենափոքրից։ Առաջինը Vivienne Sabo-ի այս գլոսն է, 03 համարն է։ Ու այս գլոսը իր մեջ ունի նաև մի հատ, որի հաշվին ծակծկելու է շուրթերը ու վիզուալ մեծացնելու։ Հիմա հիշեք նախնական տեսքը, կսեմ վերադառնամ, տեսնենք փոփոխություն կլինի, թե չէ։ Երանգը մի փոքր չհավանեցի, չնայած երևի առանց մատիտ է, դրանից է։ Վիզուալ մի քիչ երևի մեծացել են շրթունքներս, բայց ես որպես այդպիսին շատ ահռելի տարբերություն չեմ տեսնում։ Հաջորդը սա ենք բացում։ Ինձ թվում է, ես գիտեմ, թե սա ինչ է։ Ամեն ինչ կարգին է, չկոտրվեց։ Սա իմ ամենասիրելի տոնային է, Luxvisage-ի 110 երանգն է։ Եթե սիրում եք թեթև, շատ գեղեցիկ ծածկողականություն ունեցող տոնայիններ, հաստատ գնեք, չեք փոշմանի։ Հաջորդը էլի Vivienne Sabo-ից է, սա բլաշ է։ Փորձեմ տարածել։ Այդքան էլ լավ չտարածեցի առանց պունկ, բայց շատ սիրուն է։ Ուղղակի այս գլոսի հետ չի սազում։ Ու ասեմ, որ շատ հեշտ տարածվեց։ Բացենք վերջին պատվերս։ Influence-ի ստվերաներկն եմ պատվիրել, որը երկու գույն պետք է ունենա, այսինքն մի կողմից նայում ես մի գույն է, մյուս կողմից ուրիշ գույն։ Եկեք բացեմ, ցույց տամ։ Տեսեք, այս կողմից որ նայում ենք, մանուշակագույն երանգ ունի, պտտում ենք արծաթագույն։ Մի հատ ուղղակի գույնը տեսեք։ Ու պատկերացրեք աչքերին ինչքան սիրուն է նայվելու։ Ամենաշատը սա հավանեցի։